Երկրորդը հարցը վերաբերվում էր մանկապարտեզին եւ ես կարծում եմ նաեւ եւ հանձնարարական եմ տվել փոխվարչապետին, որ մենք մի հատ ESPA-ի արդյունքներով գույքագրենք, աուդիտ անենք, այսպես ասած, թե մեր 500 մանկապարտեզ 300 դպրոցի ծրագրերը ինչ փուլում են գտնվում, ուր են հասել, եւ նաեւ իմ մարզային այցերի արդյունքներով պիտի ասեմ, որ ես տեսնում եմ մեր ծրագրերի իրականացման մեջ լրջագույն պրոբլեմներ, մասնավորապես դպրոցներում իրականացվող ծրագրերում տեսնում եմ պրոբլեմներ, եւ ուզում եմ այդ պրոբլեմների մի մասը կիսել ձեզ հետ արձանագրելով, որ դրանք առաջինը գործ ունենք շատ դեպքերում նախագծման խոտանի հետ, երկրորդը իրականացման խոտանի հետ, և երրորդը գույքի որակի հետ կապված խոտանի հետ։ Եվ հիմա օրինակ ես ձեզ բերեմ մի օրինակ։ Մենք դպրոցների մարզադահլիճների ծրագրեր ենք իրականացնում, որ այն դպրոցները, որոնք չունենք մարզադահլիճ, պետք է ունենան մարզադահլիճ։ Շատ լավ, այդ մարզադահլիճը կառուցում ենք և արձանագրում ենք, օրինակ, հետևյալը։ Կա այդ մարզադահլիճում բասկետբոլի վահանակ։ Այսինքն բասկետբոլի վահանակը բասկետբոլի վահանակն է, այսինքն չի կարա այնտեղ նմանեցված ինչ-որ մի հատ ուրիշ բան կախած լինի։ Այսինքն ցանկացած բան, որի վրա ուղակե, դա բասկետբոլի վահանակ չի։ Ընդ որում ես սեպտեմբերից թե օգոստոսից ուր գնում եմ, նայում եմ, նկատում եմ, ասում եմ, այս վահանակը ոնց որ այն չի, այս վահանակը ոնց որ այն չի, այս վահանակը, բոլորն ասում են, չէ, նորմալ է, տենց էլ պետք է լինի, պետք չի շատ խորանալ, պարոն վարչապետ, բայց հիմա արձանագրում եմ, որ էլի, չգիտեմ, թե շինարարն է, թե գնումներ իրականացնողն է, էլի մի քանի հազար դրամ Էսկոմենկոմ անելու համար, ինչ ասես, բերում փախում են։ Սա անթույլատրելի է։ Երկրորդը, ասենք, օրինակ, գնում ենք, տեսնում ենք, գույք ենք ձեռք բերել և տվել ենք ֆիզկուլտուրայի դահլիճին, ասենք վոլեյբոլի բան, ցանց, բայց դահլիճում վոլեյբոլի գծանշում չկա։ Այսինքն վոլեյբոլը այն չի, որ ասենք ինչ որ թելես կախում, վոլեյբոլը մարզաձև է, որը ունի կանոն։ Այսինքն մենք հիմա տվել ենք տասնյակ դպրոցների վոլեյբոլի ցանց, և ինչ որ տեղերում կառուցում ենք և շարունակելու ենք կառուցել, բայց նախագծի մեջ բան չկա, այսինքն մտնում ես դալիճ, ասում ես, բա ո՞ր է վոլեյբոլը։ Չկա վոլեյբոլը։ Իհարկե կարանք ասենք, դե ոչինչ, բան կանենք, կավիճով կամ չգիտեմ բանով, բանով կգծենք, բայց մեր ամբողջ նպատակն է նա, որ այդ բանը, այդ տնայնագործությունից դուրս գանք, չէ՞, վերջը պետական հաստատություն է։ Հաջորդը, դրել ենք բաներ, ֆուտբոլի դարպասներ, այն նկատառմամբ, որ դա նաև ֆուտզալի դահլիճ պետք է ծառայի կամ կարող է ծառայել։ Բայց մեր դարպասները ոչ թե բանին ճակատային եզրագծի վրա են, այլ ճակատային եզրագծից կես մետր առաջ են, այսինքն պատկերացրեք ֆուտբոլի դարպասը ֆուտբոլի դաշտի մեջ և ոչ թե եզրագծին։ Ինչի՞, որովհետև հետևը տեղ չկա, որ դարպասը դնեն և այդ դարպասի հենասյուներն էլ հետևից կանգնեն։ Այսինքն հիմա մենք ի՞նչ ենք երեխեքին ուզում ասենք, այդ տենց ասենք երեխեք ջան, քարեր կդնեք, կխաղանք, ինչ ենք պետական բյուջեից փող ծախսում։ Երկրորդը, ասենք այդ ֆիզկուլտուրայի դահլիճում պատա սարքած, երկրորդը չէ, հերթականը, պատա սարքած, ոչ մեկ չի ասում, բայց այդ երեխեքը խաղալու են, չէ, տեղ ֆուտզալ, հարված են, չէ, կատարելու, այդ հարվածը անընդհատ կպնելու է այդ պատին, այդ պատը նախագծված է այնպես, որ ինքը հարված ընդունի և ասենք մի շաբաթ չքանդվի։ Իհարկե չէ, արված չի։ Եվ ընդհանուր առմամբ էլ չեմ ասում շվեդական պատերը, ասենք գնում ենք մենք այդ ժամանակ բռնում ենք, փուշ է մտնում մատներս, բա ենթադրում է, որ այդ երեխեքը պետք է մարզվեն։ Հաջորդը, գնում ենք կախիչին ձեռ ենք տալիս, ընկնում է,
Որտեղ գնում ես ջուրը կաթում ա։ Էլ չեմ ասում ես չկա ծա 5 ամիս։ Մեր չգիտեմ ում բացատրել որ պետք չի զուգարանում թափանցիկ ապակի դնել, հա՞ ակնհայտ բան ա, չէ՞։ Թվում ա թե շատ պարզ բան ա, զուգարանում ինչ զուգարանի պատուանը, ինչի՞ ա թափանցիկ պատից։ Ասենք դրա համար պետք ա բան անել, հատուկ գիտելիքներ ա պետք ունենալ։ Բայց ընդհանուր առմամբ գլոբալ պրոբլեմը ես տեսնում եմ, ես ցավոք սրտի չգինեմ, ինչ կարող ան նույնիսկ պատես է ասելը, բայց ես 5 տարի դրա մասին խոսում եմ, նույնիսկ ավելի, բայց մենք այդ շինարարության ընդհանուր են ընկալումը, որ շինարարությունը մի բան է, որը շինարը սենց պետք է մի կերպ սենց տա, ինչ որ ձևով հանձնի օգտագործողին, եւ օգտագործողը մինչև հաջորդ շինարարությունը պետք է տարապի տեղ։ Այսինքն շինարարության հանձնումից գործնականում 3 օր անց սկսում է վերանորոգման գործընթացը, եւ այդ վերանորոգման գործընթացը շարունակվում է մինչև այն ժամանակ, մինչև այդ շենքը կքանդեն 0-ից կսարքեն, եւ ելի նույն անընդհատ վերան այդ շինարարական ինչ ասեմ, այդ պրարաբային կուլտուրան մեր մոտ խորը նստած է։ Որ ոչինչ դե կկոտրի, կսարքեն, մի հատ տենց հին հայտնի անեկդոտ կա բանի մասին, որ մեկը տան տանիքը փոխելու է ալնում, հրավիրում է այդ տանիքագործին, վերջում դե արդեն հաջողություն են անում, այս տանիքագործը բերում է մի 10 հատ սենց դույլ է տալիս, ասում են ես ինչ, ասում է հետ հա երեք ինչ ասում է, ասում են խնայողություն են կարել, խնայողություն, ես տանտերն ասում է ես ինչ, դե ասում է թիթեղից մի քիչ ավելացել էր, մի 10 հատ դույլ եմ սարքել, որ որտեղ կաթի դնես տակը, սա լրիվ մեր մասին է, սա անեկդոտ չի, սա իրականություն է մեր մասին։ Եվ ես կներեք, ես չեմ կարծում, որ այստեղ մենք պետք է ինչ-որ բաներ անենք, կոմպրոմիսներ անենք, այստեղ սա պետք է ունենա կոնկրետ հետևանքներ։ Եվ էլ եմ ասում, ես ուզում եմ անդրադառնալ մեր մարզպետներին, հարգելի գործընկերներ, առիթներով ասել եմ, որ իսկ լավ, հաջորդ հարց ընդհանրապես այսպիսին է, իսկ ինչի պետք է կներեք գնա վարչապետը այդ ամենը տեսնի ընդհանրապես։ Մարզպետները բոլոր ծրագրերը, սուբվենցիա, սուբվենցիա չի, բոլոր ծրագրերը, որը արվում է կապիտալ պետական բյուջեից, իրանք տեղում դրա պատասխանատուն են դեֆակտո, անկախ նրանից դե յուրե ով է պատվիրատուն, ով է կատարողը եւ այլն եւ այլն։ Եթե ես կարամ գնամ ընդ որում, ես տեղեր կա 2 հիմա ստիպված 3-րդ անգամ եմ գնալու, եթե ստեղ կա 3 անգամ եմ գնում, դուք 13 անգամ պետք է գնաք, չպետք է լինի տենց այդտեղ բան, այո, պետք է գնաք կախիչից ձեր վերարկուն կախեք, լվացարանից օգտվեք, նայեք ինչ է կատարվում։ Էլ չեմ ասում այդ բանը, ասենք այդ դարպասներին իբր ցանց են սարքել բանից, տուկի թելից ասենք ցանց են գործել, ասենք այդ ինչ ա նշանակում իբր, ասենք ինչքան կարելի է ամենտեղ ինչ որտեղ փորձել, ես չգիտեմ սրան ինչ բացատրություն տալ, բայց սա լուծման ենթակա հարց է, ես չեմ կարող, ուղղակի չենք կարող մենք սենց իրավիճակ հանդուրժել։ Էլ եմ ասում, սկսած նախագծման փուլից, ինչի պետք է ես գնամ եւ հարցնեմ, ասեմ դպրոցների շուրջը սիզամարգ է, կանաչ գոտիներ ենք նախատեսել, ասում եմ բա ստեղ բան կա, ենթադրենք ջուր հասնում ա ստեղ, ոռոգման ջուր հասնում ա, ասում են չէ, բա ոնց ա տեղ կանաչ գոտի լինելու, էլի մենք երեխեքին ասելու ենք դե երեխեք, ես կանաչ գոտի անունը հայտարարված ա, բայց պարզա որ ստեղ պետք ա չլինի կանաչ գոտ, ինչպես մենք ցավոք մեր բազմաթիվ բնակավայրերում ունենք կանաչ գոտիներ, որոնք կանաչ չեն տեսել իրանց օրում, կամ անձրևի գարնան սեզոնին մարտի վերջ կախված կլիմայից մայիս ինչքան կա, դրանից հետո դե կանաչ բան չկա, ի՞նչն է պատճառը, պարզ է որ ոռոգում չկա, եւ այլն եւ այսպես շարունակ, եւ ես կարծում եմ որ բան շատ դառնացած եմ, եւ լավ, մեկ սկիզբ, 2 եւ այլն, մենք էլ ենք նոր հասկանում, մենք էլ ենք նոր տեսնում, այս մասշտաբի ծրագրեր չեն կարելի եւ այլն եւ այսպես շարունակ, բայց ի վերջո պետք է ուստեղ ամենակարևորը
Այդ երեխեքին գնում ենք իբր ասում ենք դպրոցը բացել ենք, երեխեք ջան եկեք դասարեք։ Բայց երեխեն այդ իր վերարկուն որ կախեց, այդ կախիչը ընկավ, ինքը իր պետության մասին ի՞նչ է մտածելու։ Ինչ ա մտածել, ինչքան լուրջ վերաբերվելու են կոչերին, որ եղեք օրինապահ, չգիտեմ, բան արեք, ձեր ուժեղացրեք ձեր պետությունը, պետք է ազնիվ լինել։ Ինչ ա մտածելու, մտածելու այդ երեխեն առաջին ռեակցիան ունելու է այն, որ այս կախիչը, որ 3000 դրամանոցի փոխարեն 150 դրամանոց կախիչ են կախել, ինչ ա մտածելու երեխեն։ Մտածելու ա շինարարից սկսած, ինչև վարչապետ, այդ փողը իրար մեջ կիսել են։ Որն ա ուրիշ ռեակցիան, մի հատ ինձ բացատրեք։ Եվ չեմ կարող ես թույլ տալ, որ մենք պայմաններ ստեղծենք, որ մեր երեխեքը տենց բան մտածեն։ Դա նույնիսկ ասում եմ, խնդիրը այն չի, թե այդ դարպասը սենց ա, թե նենց ա։ Դա չի բացառ, խնդիրն այն ա, թե երեխան, աշակերտը, որին մենք այդ դպրոցը հանձնում ենք, ինքը իր պետության մասին ինչ ա մտածելն ա։ Ա մտածելն ա կներեք, որ դե հա էլի, դա սա մի փնթի, անկազմակերպ, անհեռանկար պետություն ա, այդ ա մտածելու, որը մենք անընդհատ տենց, ամենաշատ բանը, որ ներշնչել ենք մեր պետության գոյության ընթացքում, որ բանը սա ցնցոտիա, որ մի հատ տեղ ա, ժողովուրդ երեխեք ջան, մտածեք, տեսեք Ամերիկա կգնա, ուրիշ տեղեր, Եվրոպա, եւ այլն, եւ այդտեղից ա սկսե։ Մենք դպրոցներ ունենք, հլը մի հատ էլ քիչ չի, մենք դպրոց ունենք, որտեղ ջերուցում չկա, մարզադահլիճ չկա։ Ինչ ա մտածել այդ երեխեն իր պետության մասին, երբ որ ինքը իմացել ա, որ ինքը կյանքում ֆիզկուլտուրա չի արել, բայց իր պետությունը մածանի մեջ իր գնատա, իր անվան դիմաց դրել ա գնատական, էական չի, մեկ ա դրել, երկու, երեք, 10-15, բայց ինքը չի արել ֆիզկուլտուրա, որտեղ իր դպրոցում ֆիզկուլտուրա անելու պայման չկա, որտեղ ֆիզկուլտուրան դա այն չի, որ դուս եկար, դե գնացինք բան արինք, էլի։ Այո, կրոսա վասքել կա, կարելի է բնության գրքում ֆիզկուլտուրա էլ անել, ֆիզիկա էլ անել, քիմիա էլ անել, գրականություն էլ, ա բոլոր առարկաները։ Բայց դա չի նշանակում, որ մեզ դպրոցներ պետք չեն, ուրեմն պետք է դաշտերում բաները, հիշավոտնուկները փռենք, ասենք, երեխեք ջան, էսա ձեր դպրոց։ Սա շատ լուրջ խորը պրոբլեմա, եւ ասում եմ, սա չի վերաբերվում միայն բանին, կոնկրետ ծրագրերին։ Սա վերաբերվում այն հոգեբանությանը, որով մենք մեր պետությանը վերաբերվում ենք, դա վերաբերվում է պետության նկատմամբ։ Եվ դա ոչ միայն ամենամեծ ցավը չի, որ մեր վերաբերմունքն է պետության նկատմամբ, դա այն վերաբերմունքն է, որ մենք մեր երեխաներին ենք հաղորդում մեր պետության նկատմամբ։ Եվ հետևաբար ես պահանջում եմ, որ ամեն բանին, սկսած մարզպետներից, ով զբաղվում է, ով այդ թեմայի հետ առնչություն ունի։ Կներեք, ասում եմ, եթե ես կարամ 3 անգամ գնամ նույն դպրոցը, ասենք դպրոցներ աղեք կամ դպրոց չէ, սկսած ճանապարհաշինության ոլորտում էլ, հեսա ճանապարհային դեպարտամենտում կգանք, կխոսենք այդ մասին։ Բայց ես տեսնում եմ, որ ինչքան էլ համոզեք ինձ, ասեք, չէ, ցույց տաք թղթեր, փաստաթղթեր, բաներ, ես տեսնում եմ, որ մենք ունենք պրոբլեմ։ Եվ ինձ պետք են, ինձ այլևս պետք չեն պրոբլեմների բացատրություններ, ինձ պետք է պրոբլեմների լուծումներ։ Խնդրում եմ ինձ չտաք որևէ մեկը բացատրություն, թե ինչու է այսինչ բանը այսպես, կգաք և կասեք, այս հարցը լուծված է, ու չբացատրեք էլ ինչպես, ինձ կարևոր է, որ հարցը լուծված լինի, ինձ այլևս չեն հետաքրում բացատրություններ, ինձ պետք են լուծումներ։ Մեզ այլևս պետք չեն պաշտոնյաներ, ովքեր բարձացնում են հարցեր, մեզ պետք են պաշտոնյաներ, ովքեր լուծում են հարցեր, որովհետև այս շենքից դուրս էլ սոցիալական ցանցեր մտեք, օրը 1000 հարց է բարձացվում, մենք ինչ այդ մարդկանց այդ հարց բարձացնելու համար պաշտոն ու բան ենք տալիս, աշխատավարձ ենք տալիս, ոչ, չենք տալիս։ Հետևաբար ովքեր ընդեղ չեն, ովքեր ստեղ են, իրանք հարց պետք է չբարձացնեն, իրանք հարցերը պետք է լուծեն, որտեղ այդ բոլոր հարցերը բարձացված են, եթե բարձացնում են հարցեր, իրանք իրանց առաջ պետք է բարձացնեն, և ոչ թե ուրիշների, և պետք է տալ լուծումներ։ Էլի եմ ասում, մեզ
պետք չեն պաշտոնյաներ, ովքեր բարձրացնում են հարցեր, այլևս։ Մեզ պետք են պաշտոնյաներ, ովքեր լուծում են հարցեր։ Որովհետև պաշտոնյայի գործը հարցերը լուծելն է։ Եվ խնդրում եմ, որ բոլորս առաջնորդվենք այդ տրամաբանությանը։